Այո, մեր ժողովուրդը ոչ մի ձև, ոչ մեկից չպետք է վախենա, եւ այս ընտրությունները մեր երկրի, մեր պետության ճակատագրի մասին են, եւ քվեախցիկում ես միշտ ասել եմ, հիմա ուզում եմ անպայման դա ասել, քաղաքացին ամենազորն է, այսինքն միշտ է ամենազոր, ուղղակի այդ պահին իշխանությունը մեր քաղաքացին պետք է նկատի ունենա, որ իրեն է պատկանում։ Ամբողջ իշխանությունը իր ձեռքում է, այդ ծրարը, որ գցում է այդ քվեատուփի մեջ, ինքը իրականացնում է իսկապես իր իշխանությունը, եւ այդ պահին ուզում են գողանան բոլոր նրանք, ովքեր ընտրակաշառքով են զբաղված, բոլոր նրանք, ովքեր վախեցնում են մեր քաղաքացիներին, այդ պահին գողանում են նրանցից ընտրությունները, եւ դրա համար այո, պետք է մենք ոչ թե վախերով ընտրենք, այլ հանուն հույսի ու հավատի մեր երկրի ապագայի եւ մենք ինքներս որոշենք մեր ճակատագիրը, մեր շանսերը, ես ասել եմ, որ եւ մեր հարցումներն են ցույց տալիս, տարբեր նաեւ հետազոտություններ, իմ շփումները քաղաքացիների հետ, դուք տեսնում եք, որ մենք ամբողջ օրը մարդկանց մեջ ենք, դրանք են նաեւ վստահությունը տալիս, որ մենք այս պահին հաղթահարում ենք շեմը եւ մնում է մեզ ամենակարևորը, որքան հնարավոր է շատ ստանանք մեր քաղաքացիների վստահությունը։